Կարևորի մասին հաղորդաշարն է գալայի եթերում բարի օր։ Ներքաղաքական վերջին զարգացումների մասին այսօր զրուցելու ենք ռազմավարական եւ ազգային հետազոտությունների հայկական կենտրոնի փորձագետ Էդգար Վարդանյանի հետ։ Պարոն Վարդանյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Առաջարկում եմ նախ սկսել վերջին այդքան սպասված հայտարարությունից, որ եղավ Բարգավաճ Հայաստան կուսակցության կողմից, վերջիններս ոչ սատարելու են որևէ քաղաքական ուժի կամ գործչի, ոչ էլ առաջադրելու են սեփական տեխնատուին։ Սպասելի էր ձեզ համար այս սցենարը։ Այսպես ասեմ, նախ այս որոշումը ես կարծում եմ, որ անտրամաբանական պետք է համարվեր այն դեպքում, եթե Հայաստանը լիներ դեմոկրատական երկիր, եթե մենք ունենայինք մրցակցային քաղաքական դաշտ եւ իրական քաղաքական կուսակցություններ։ Այս որոշումը եւս մեկ անգամ վկայում է այն մասին, որ Հայաստանում այդ ամենը չկա, այդ ամենը ամբողջը իմիտացիա է, որովհետեւ տեսեք, եթե քաղաքական ուժը որը ունի այսպես մեծ ընտրազանգված, որը վերջին ընտրությունների ժամանակ միշտ ունեցել է բավականին մեծ ձայներ, երկրորդն է եղել, հա, ըստ իր ազդեցության եւ էլեկտորատով, քաղաքական այսպիսի կարևորագույն իրադարձության ժամանակ, ինչպիսի նախագահական ընտրություններն են, որևէ կերպով չի մասնակցում ընտրությունների, հա, այստեղ հարց է ծագում, այդ դեպքում ինչու գոյություն ունի, ինչի իմաստը որն է, գոյության իմաստը այդպիսի քաղաքական ուժի։ Դուք պատկերացնում եք Միացյալ Նահանգներում մի օր, ասենք, հանրապետական կուսակցությունը կամ դեմոկրատական կուսակցությունը հայտարարի, որ չի մասնակցելու ընտրություններին, հա։ Դա ֆանտաստիկայի ժանրից է, եթե նման բան մարդիկ լսեն, կասեն միգուցե խելագարվել եք, այդ ինչ լուր եք ասում, բայց Հայաստանում, տեսեք, շատ հանգիստ այս լուրը քննարկում ենք որևէ մեկի մոտ։ Իհարկե կարող է շատերը չէին սպասում նման բան, բայց միևնույնն է նորմալ են ընդունելու, չէ՞, չեն ասելու, որ անհնարին բան է սա, ես ինչ եղավ, ոչ, այդպիսի բան հնարավոր չէր, սա է հարցը, ամբողջը ուրեմն ստվերային քաղաքականություն է իրականացվում, այսպես օլիգարխիկ խմբերը միմյանց հետ ռազմորկաների միջոցով ինչ-որ հարցեր են լուծում, հավանաբար կար բարդագույն խնդիր դրված, դրա համար ձգձգվում էր խնդրի լուծումը, հնարավոր է նաև, որ արտաքին որոշակի ազդեցություն ճնշում կար այս առումով, մի խոսքով հիմա կարծես թե հանգուցալուծվել է խնդիրը եւ ամեն ինչ հիմա շատ ավելի հստակ է լինելու։ Մինչ այս հայտարարությունը, տեսեք, հենց Բարգավաճ Հայաստան կուսակցության նախաձեռնած քաղաքական կոնսուլտացիաներով էր, որ սկսեցին ակտիվորեն շրջանառության մեջ դրվել լուրեր, որ հնարավոր է ընդդիմության եւ այլընտրանքի միասնական թեկնածու կամ միասնական ճակատով նախագահական ընտրություններին մասնակցություն։ Հիմա ինչ կարող ենք արձանագրել, ինչ տեղի կունենային քաղաքական ուժերի հետ, որոնք այդքան ողջավորված էին այդ կոնսուլտացիաներից, մեծ հույսեր էին կապում ԲՀԿ-ի հետ համագործակցությունից։ Հիմա իհարկե շատերը կհայտարարեն, որ իրենք ամեն ինչ գիտեին, որ իրենք այս ամենը հաշվարկել էին, ավելին, որ իրենց լռությամբ կամ խոսքերով տարբեր տեսակի իրենք նպաստել են այս իրավիճակի ստեղծմանը, բայց մենք պետք է տեսնենք, թե իրականում ինչ իրավիճակ է ստեղծվել, հա, եւ հիմնական խնդիրը, որ արկա է այսօր, իսկ ես կարծում եմ, որ հիմնական խնդիրը, որ այսօր արկա է, դա հակադեմոկրատական բնականաբար քաղաքական համակարգն է եւ շատ ավելի, եթե նեղացնենք խնդիրը, ընտրությունների ինստիտուտի չգոյությունը, պարալիզացված այս վիճակը։ Հիմա այդ հիմնական խնդիրը ինչպես ենք մենք լուծելու, քաղաքական ուժերը իրենց այս կամ այն քայլերով, այս կամ այն կոմբինացիաներով, չգիտեմ, խաղերով, հաշվարկներով այս հարցը ի վիճակի են լուծել, կարող են այնպես անել, որ այդ ընտրություններ կոչվող ինստիտուտը այս անգամ աշխատի։ Հարցը սա է, այս պահի դրությամբ ես ճիշտ ասած որևէ նախադրյալ չեմ տեսնում, որևէ սիգնալ չեմ տեսնում, որ
այս հարցը կարող է դառնալ օրակարգային, ցանկություն կա դարձնել օրակարգային եւ այս թեմայի շուրջ բանակցել, մտորել, քննարկել եւ այլն։ Հա, շատ կծկտուր որոշակի այսպես սիգնալներ որոշ քաղաքական ուժեր ուղարկել են հասարակությանը, բայց դրանք անորոշ են։ Պետք է համաձայնվենք, որ անորոշ են, հստակություն չեն ուրեմն պարունակում եւ հետևենք հետագա զարգացումներին եւ տեսնենք արդյոք այս հարցը օրակարգային է դառնում թե ոչ։ Եթե դառնում է օրակարգային, ուրեմն կարելի է սպասել որոշակի դրական փոփոխություններ առաջիկայում։ Եթե ոչ, ուրեմն լինելու է այնպես, ինչպես միշտ լինում։ Մասնավորապես Հայ ազգային կոնգրեսի ողջավորություններ կարծեք թե մեծ ԲՀԿ-ի հետ սկիզբ առած համագործակցությունից ստացվում է, որ ըստ այս քաղաքական զարգացումների Հայ ազգային կոնգրեսը ըստ երևույթին միայնակ պետք է գնա ընտրություններին, եթե որոշի առաջադրի թեկնածու։ Ինչպես է գնահատում ընդդիմադիր դաշինքի շանսերը։ Գիտեք, հետաքրքիր այստեղ իրավիճակ է ստեղծվել։ Ուրեմն, եթե հանկարծ այնպես ստացվեր, որ Գագիկ Ծառուկյանը առաջադրվեր, այս դեպքում համապատասխան քաղաքագիտական հայտնի այսպես անալիզի մենք պետք է ակնկալեինք, որ կոնգրեսը ինչ որ փուլում պետք է սատարեր Գագիկ Ծառուկյանին, ինչ որ կերպ։ Բնականաբար իմանալով, որ այս հարցի շուրջ չկա կոնսենսուս կոնգրեսում, կան տարբեր տեսակետներ, բայց նաև այն, որ հիմնականում Լևոն Տեր-Պետրոսյանը, ասենք կոնգրեսի կոորդինատորը այդ թեզի կողմնակիցներն էին, պետք էր սպասել, որ որոշում կկայացվեր նման սատարման։ Դա բերելու էր նոր պառակտման։ Հակից դուրս էին գալու նոր գործիչներ, նոր հիասթափություններ լինելու որոշակի շրջանակներում, որոնք մինչ այս հավատում էին կոնգրեսին, իսկ այս դեպքում այդ նոր ճգնաժամը կարելի է ասել առնվազն հետաձգվում է, որովհետև այդ ճգնաժամը առաջացնող իվենթը, հա, իրադարձությունը չկայացավ։ Կազմի պահպանման տեսակետից Ծառուկյանի այս որոշումը օգտակար էր։ Եթե փորձենք ամփոփել մեր քաղաքական դաշտը նախագահական ընտրություններում գործող վարչախմբին իրական այլընտրանք ուժ, որը կարող է կրկնել գուցե 2008 թվականի սցենարը, մոբիլիզացիան, դուք տեսնում եք, մենք ունենք նման ուժ այսօր։ Այս պահի դրությամբ, այսպես ասենք, մակերեսին այդպիսի ուժ կարծես թե չի երևում, բայց դա չի նշանակում, որ կարող է ձևավորվել։ Ուղղակի ամբողջ հարցն այն է, թե ինչ արժեքների, ինչ ծրագրի շուրջ մենք կարող ենք սպասել, որ այն կձևավորվի, որպեսզի այդ համախմբումը արդյունավետ լինի իսկապես, հա? Իսկապես մարտահրավեր կարողանա նետել ռեժիմին։ Ես կարծում եմ, որ միայն այն դեպքում, երբ այդ ուժը, պոտենցիալ ձևավորվող ուժը, հայտարարի, որ ինքը չի խաղում իշխանությունների պարտադրած խաղի կանոններով, ինքը դրանից դուրս է, եւ սեփական, այսպես ասենք, անձնազոհության միջոցով, սեփական օրինակով, կոնկրետ նրանց, հասկանում եք, այսինքն նրանք, ովքեր ցանկանում են լինել դերակատար, իրենք էլ պետք է պատասխանատվությունը վերցնեն իրենց վրա։ Պետք է կոնկրետ քայլեր անեն, պետք է կոնկրետ անձնազոհություն ցուցաբերեն։ Եվ կարծում եմ միայն այդ դեպքում եւ երբ որ նրանք այն սկզբից որ խոսում էինք, հա, այնպիսի օրակարգ ձևավորեն կամ այնպիսի օրակարգ առաջարկեն, որն այսօր ակտուալ է։ Իսկ այդպիսի ակտուալ օրակարգ ես միայն տեսնում եմ հետեւյալը, երբ բոլոր լուրջ ռադիկալ փոփոխություններ ցանկացող քաղաքացիները միավորվում են հետեւյալ խնդրի շուրջ, ինչպես անել, որպեսզի այս ընտրությունները կոչվող գործընթացը, հա, օգտագործել ուրեմն կեղծիքը ընդհանուր առմամբ լայն առումով չեզոքացնելու համար, հա,
Եթե այլ բանի մասին են խոսելու, ասենք ձախ լավ է, թե աչքն է լավը, հարկեր բարձրացնենք, թե հարկեր իջեցնենք, այ որ լինեմ նախագահ, ինչ կանեմ, հա, սրանք ես կարծում եմ, որ այս պահի դրությամբ ակտուալ չեն, որովհետև ես չեմ տեսնում այն ճանապարհը, որոնցով կարող է որևէ անկախ դեմոկրատական ուժ գալ իշխանության այսօրվա դրությամբ։ Ճիշտ է, մենք ունենք քաղաքացիական նախաձեռնություններ, հասարակական կազմակերպություններ, ձեր նշած ռադիկալ փոփոխություններին պատրաստ եւ գիտակից քաղաքացիներ, բայց նաեւ ունենք մի զգալի մաս, որը ձեր նշած քաղաքական, չգիտեմ, ռազմորկաներին, օլիգարխիկ կամ քաղաքական առևտուրին ոչ մասնակից է, ոչ էլ ակնկալիք ունի։ Գործընթացից կարծեք թե ընտրական ընդհանրապես քաղաքացին դուրս է մնացել։ Ինչպես պետք է շտկել այս իրավիճակը։ Դե տեսեք, գործընթացից իսկապես դուրս է մնացել, որովհետև իմաստ չի տեսնում այդ գործընթացի մեջ իրականում, հա։ Իսկ ինչու իմաստ չի տեսնում, որովհետև դե չկա այդ ինստիտուտը, այդ գործընթացը այսօր իմաստազրկված է։ Հիմա հույսը դնել այն բանի վրա, որ այսպես ինքն իրան ամբողջ ժողովուրդը, քաղաքացիների մեծամասնությունը վաղը կարթնանա եւ կասի վերջ, ես գնում եմ եւ գիտակցված մասնակցություն եմ ցուցաբերելու, չեմ տրվելու ճնշումների, կաշառք չեմ վերցնելու, չգիտեմ եւ այլն, դա միամտություն է իրականում, հա, այդպես չի լինում։ Դրա համար անհրաժեշտ է, որ ձևավորվի որոշակի շարժում, որոշակի ակտիվ քաղաքացիների խումբ, զուտ իրավիճակային խումբ, այսինքն միայն ու միայն մեկ խնդիր լուծելու համար։ Եթե այդ հարցը դրվի, այսինքն ինչպես անել, որ այս ընտրությունները օգտագործել եւ որպեսզի քաղաքացին հասկանա, որ մասնակցելով այս գործընթացին այս ձևաչափով ինքը իսկապես ինչ որ ավանդ ունենալու փոփոխությունների առումով։ Եթե հասկանա իմաստը դրա, ինքը կմասնակցի հետո, ինքը կսատարի այդ շարժմանը։ Եթե չի հասկանա, ինքը չի մասնակցի, չի սատարի, հասկանում եք։ Հարցը սա է։ Այսօր էլի եմ ասում, եթե դուք ուղղակի քաղաքացիներին ասեք, որ այս անգամ այլ է լինելու, մենք չենք թողնելու, որ կեղծեն, քաղաքացին ինչու պետք է ասի, ինչի հիման վրա պետք է հավատա ձեզ, հասկանում եք, ինչի հիման վրա, ինչ գործիք եք դուք առաջարկել, ինչ եք անելու այս անգամ, որ նախկինում չեք արել, կամ ինչ եք սխալ արել անցած անգամ, որ հիմա հասկացել եք, որ այս սխալի պատճառով էր, որ չստացվեց, ես հիմա այս կոնկրետ սխալը չեմ անելու, տեսեք ժողովուրդ, չեմ անում այս սխալը, եթե այդպես լինի, մարդիկ կհասկանան, կհավատան, եթե ոչ նույն կերպ են վարվելու, հասկանում եք, խնդիրը այն է, որ իսկապես այսպիսի քաղաքական իրավիճակը արդյունք է այն բանի լայն առումով, որ հասարակությունը հնազանդվել է այս ռեժիմին։ Հիմա որպեսզի չհնազանդվի այս ռեժիմին, հասարակությունը պետք է տեսնի երաշխիքներ, մեծամասնությունը, այդպիսին է մեծամասնությունը, բոլոր հասարակություններում այդպիսին է։ Պետք է ցույց տալ այդ երաշխիքները, պետք է հեղինակություն իսկապես լինել մեծամասնության համար, իսկ հեղինակություն դու այս պահին կարող ես լինել միայն այն դեպքում, երբ որ իսկապես գիտես, ցույց ես տալիս կեղծիքի դեմ առնելու մեխանիզմները, այդ ճանապարհը ցույց ես տալի եւ ինքդ օրինակ ես ծառայում, այսինքն ինքդ ինչ որ քայլ ես անում եւ ցույց ես տալի, որ կոնկրետ ինչ որ մի հարցում դու կարողացար ինչ որ կոնկրետ խնդիր լուծել։ Վաղը արդեն կարող ես ավելի լայն հարց լուծել, ավելի բարդ խնդիր լուծել, ասենք, հա։ Այս դեպքում իսկապես հնարավոր է, որ հասարակությունը ակտիվանա եւ որևէ կերպով գիտակից ձևով մասնակցություն ունենա ընդհանուր առմամբ քաղաքական գործընթացներին։ Պարոն Վարդանյան, շնորհակալ եմ զրույցի համար, հարգելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք կարևորի մասին, այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդիվ։